Աստծո ժողովրդին բարի գալուստ ասենք, բարի եկաք, Աստծո խոսքը լսելու, Աստված որդի մեզի ամենս էլ, հետևյալ խոսքերով սկսենք, Եբրայեցի սրտի մեջ է գրված, ասում է, արդ միտք բերեք զանիգա, որ այսպես մեղավորներուն համբերեց, իրեն դեմ հագարակ խոսելուն։ Արդ միտ բերեք, ու միտ պիրի բերենք Հիսուս Քրիստոսին։ Ինչի համար, որ ինքը համբերեց մեղավորներին, որպեսի մենք էլ համբերենք մեղավորներին, որ համբերեց մեղավորներին, որ հալածում էին, ամեն բան անում էին, և համբերեց, որպեսի մենք մեր անձով չթուլնանք, չհոգնենք։ Ուրեմն Քրիստոսը, որ մեր միտքը բերենք, մենք պիտի զորանանք։ Մեր փրկության առաջնորդը այդ ճամփով անցավ, մեզի ցույց տա, որպեսի մենք էլ այդ ճամփով կարող ենք իրեն միանալ։ Եվ մեզի պետք է համբերություն, այդպես է գրված, մեզի պետք է համբերություն, ինքը ինչպես համբերեց, մեզի պետք է համբերություն, մենք էլ համբերող պետք է լինենք, մեզի դեմ հակառակ խոսողներին, ամեն տեսակ բաներին պետք է որ մենք համբերենք, մեզի պետք է համբերություն, ինչպես Աբրահամը համբերեց և խոստումների ասավ, մեզի պետք է համբերություն, որպեսի Աստծո կամքը անելով խոստումները ժառանգենք, խոստումներ կա մեզի շատ, ինչպես կարող ենք ժառանգել, համբերելով։ Եվ Հիսուս ասեց, շատերի սերը պիտի բաղի, որովհետև անօրինությունը մեղքը պիտի շատանա, մեղքի շատանալու օրը այսօր է, հիմա։ Ահավոր բաներ են լինում, մեղքը իր չմտածված չափերից, սահմաններից անցել է այն կողմ։ Ուղղակի մենք գաման չենք էլ խոսել այդ մասերին, և դուք բոլորդ էլ գիտեք այդ մասին։ Եվ այս բաները շատնալու համար շատերի սերը պիտի բաղի, բայց Հիսուս ասում է, որ ով որ մինչև վերջը համբեր է, նա պիտի ապրի։ Ուրեմն մեզի պետք է համբերություն, մինչև վերջ պիտի համբերենք, ինչ էլ որ լինի, մինչև հիմա նույնիսկ ասում է, հավատարիմ եղիր, քեզի կյանքի բսակը պիտի տամ, քեզի հավիտենական կյանքը պիտի տամ։ Ուրեմն պետք է որ մենք մեր միտքը բերենք, Հիսուս ինչպես անցավ, անցյալի սուրբեր ինչպես անցան, մենք էլ այդ ճանապարհով ի վերջո մենք պիտի հասնենք մեր հոգիների փրկությանը, մարմինների փրկությանը։ Եվ Հիսուս իմացավ, գիտեր, որ վերջին օրերը մարդիկ հավատքից պիտի ավստամբեն։ Արդյոք որդի մարդով որ գա հավատք պիտի ունենա երկրի վրա, պիտի տեսնե երկրի վրա հավատք, չէ, պիտի չլինի։ Եվ որպեսի մենք այսօր այս բաները տեսնելով, մենք տեսնում ենք, որ հավատքը ինչքան բագասած է, մարդկանց սերը բաղել է, ուրեմն մենք հասկանում ենք, որ վերջի ժամանակների մեջ ենք ապրում։ Որպեսզի մենք չհուսահատվենք, ինչ ասեց Հիսուս, եթե երեք հոգի միտեղ հավաքվեք, ես այնտեղ եմ։ Ինչքան մարդ կա իմ աստեղ, չնայած քիչ ենք, մենք ավելի շատ ենք, բայց էլի կհավաքվեն մի օր, ոչինչ, այո, հարգելի պատճառներ կան, բայց եթե մենք երեք հոգի էլ հավաքվենք, դեր ասում է ես ներկա եմ, ուր իմ անունը հիշել կուտամ, պիտի գամ և ձեզի պիտի օրհնեմ։ Այսօր պատրաստ ենք մենք դերոջի օրհնությունը ընդունելու, այդ հավատքով ենք եկել, չէ՞, Պարկ Աստծո, հավատում ենք, Տեր Օջը ներկայությունը ինքը գիտի։
Մեզի պետք է չէ զգացում մեր ունայել, չեմ զգում, որ Հիսուս այստեղ է, կու զգացումիդ մինայի, նրանք քեզ գխապեն, դու հավատա Աստծո խոսքին, ինքը ասում է, որտեղ որ երկու երեք օքի հավաքվեն, ես այնտեղ ներկա եմ, պիտի գամ և ձեզ պիտի օրհնեմ, Փառք Տերոջը, շնորհակալ ենք Տերոջը ներկայության համար, թող ինքը յուրաքանչյուրս օրհնի. Ուրեմն, սրանից հետո գիտեք, փողոցային, սրանից առաջ, փողոցային երթևեկության մասին էինք խոսել որոշ բաներ, չէ՞, մենք ասացինք, որ այսքան մեքենաներ կան քաղաքներում և ամենուրեք, և որպեսզի անվտանգ լինի նրանց երթևեկը, փողոցային կանոններ, նշաններ թելադրող, և արգիլող, և այլ նշաններ կան, որպեսի մարդիկ արգազի չհանդիպեն։ Եվ ովքեր որ ուշադիր կլինեն, արգազի չեն հանդիպի։ Որպեսի մեր հոգևոր կյանքն էլ ընդանա, աբահով սատանայի փորձությունների մեջ չընկնենք, ակսիդաններ չունենանք հոգևոր, Աստծո կողմից մեզի դրված է հոգևոր կյանքի երթևեկի նշանները, չէ՞, այդպես էինք ասել, մենք հոգևոր, մեր հոգևոր կյանքի երթևեկի նշանները ունենք, այդ նշաններով մենք կառավարվում ենք, այդ նշանները կապ չունեն մեր փրկության հետ, որտեւ ինչպես Արաքյալն է ասում Դիդոսի գրքի մեջ, ասում է, Աստծո փրկարար շնորհքը բոլորին հայտնի եղավ։ Փրկարար շնորհքը, ինչ է, ով որ գավադա կփրկվի։ Ով որ գավադա կփրկվի, փրկվելուց հետո Աստված մեզ խրադում է, որպեսզի մենք մեր հոգևոր կյանքի առաջդիմության հետևից լինենք, որ մեզ գխրադե, որ անբարիշտությունը, աշխարհային ցանկությունները ուրանանք և արդարությունով, խաղաղությունով, այդ ձևով մեր կյանքերը փոխվեն և մենք առաջդիմենք ու այսպես սպասենք։ Ուրեմն երեք գործողություն կա, ինչ եղավ, Հիսուսի եկանք փրկվեցինք, հետո մեր հոգևոր կյանքին ուշադիր եղանք, որի համար նշաններ է դրված, որ եթե ուշադիր լինենք Աստծո խոսքի այդ նշաններին, մենք աբաով կլինենք և սատանայի խապկանքների մեջ, արգածի մեջ չենք ընկնենք։ Սա մենք թե հիմա ես 50 տարի առաջ աբաշխարեցի, երիտասարդ էի, ինչի եմ ապրում դեր այս 50 տարին աբաշխարելուց հետո, թող վերցնի Աստված տանի, չէ, ես փրկվել եմ, բայց ոչ, մեզ թողել է, որպեսի մեր հոգևոր կյանքը փոխվի, մենք որպես եկեղեցի հոգևոր քաղաքացիներ, երկինքի քաղաքացիներ, երկինքի սիտիզումիկյունը ընդունենք մենք, սուրբոքուն հաղորդ լինենք, մեր կյանքերը փոխվեն, մենք օրեոր նոր մարդ լինենք ու պատրաստվենք, ուրեմն այս կյանքը, որ մենք ապրում ենք, ինչու ենք ապրում, ուդենք խմենք քեֆ անենք, մանգանք այստեղ ընդեք, լավ է այդ բոլորը, արա, մանել արի, գերել, խմիել և Սուրբ Հոգին հավատացյալներին բարի անմեղ վայելքներ էլ պիտի դա իհարկե մեզի։ Այնպես որ մենք անմասն չենք, բայց սահմանափակ է ամեն բան, պիտի դա մեզի այդ բոլորը, բայց հիմնականում մեր փնտրածը ինչ պիտի լինի, վերի բաները փնտրել, վերի բաները փնտրել։ Այս տարիները, որ մեզի բարգևել է, մեզ դվել է, որպեսի մենք մտածենք այդ տարիների մեջ, ինչպես մեզի պիտի դրսևորենք, մենք ինչպես հոգևոր կյանքը պիտի գադարելագործենք, ինչպես մեր
Գենսանի կենթանի ամեն օրվա կյանքը կապված դերոջ հետ պիտի լինի այս բոլոր բաների համար։ Ուրեմն եթե մի քիչ էլ մեր կյանքում դժվարությունների հանդիպենք, ինչպես ասացինք, պիտի համբերենք, որտեղ դեր են էլ, որպեսզի մենք չթուլանանք, չօգնենք, այդ բոլոր բաները ինքը դարավ, սիրով դարավ ինքը, և Աստծո մեծության աջ կողմը նստավ։ Գեցեմանի մեջ, երբ որ Հիսուս աղոթում էր, ինչ էր աղոթում, Սաղմոս առաջինը, որ գարտանք, գրված է, որ խնդրե ինձ մե, ու հեթանոսները քեզի ժառանգություն պիտի դամ։ Հիսուս խնդրում էր մեզ համար հեթանոսներից իր հարսը, իր մարմինը, իր եկեղեցին պիտի առներ, դրա համար էր աղոթում Հիսուս, մեզ համար էր աղոթում Հիսուս, և այդ բոլոր բաները դարավ ինքը, Գեցեմանի խաչի դարավանքը, ամեն ինչը դարավ ինքը, որպեսզի մեզի ունենա իր առջև գցած ուրախության համար, խաչը հանձն առավ, ամոթը հրամարեց, և Աստծո աջ կողմը նստավ, և մեզի ունեցավ, իր եկեղեցին ունեցավ։ Հիմա մեր կյանքը Հիսուսի մեջ է, Աստծո մոտ է, մեզի ոչ մեկը չի կարող վնասել այստեղ, մեզ մնում է, որ մենք հավատքով մնանք Հիսուսի մեջ։ Եվ որպեսզի այս հոգևոր ալեգոծվող, այս իմաքվա չար աշխարի մեջ, որ ապրում ենք, այս բոլորը մի իմացեք, որ հենց այնպես ձեզ համար հեշտությամբ կնում է, ոչ, այս դարի հավատացյալները, որ դուք եք հիմա, դուք պիտի նկատվեք ավակային հերոսներ, հերոսներ, անցյալի հավատացյալները, թեև նրանք հոգևոր Աստծո հետ մոտիկ կյանք են ունեցել, բայց նրանք դարաբալից կյանք նման մի աշխարի մեջով չեն անցել, հիմա շատ դժվար է ապրելը, մանավանդ երիտասարդների համար, երիտասարդ տղաների համար, երիտասարդ աղջիկների համար, շատ դժվար կյանք է ապրելը, բայց եթե գահավատանք, Հիսուս կբարձրանա մեզի, վախենալու բան չունենք, եթե սխալներ էլ ունենք, ինքը մեզի կբարձրացնի, վախենալու բան չունենք, բարձ տիրոջը, ինքը հավատարիմ է, մնում է մենք հավատարիմ լինենք, և ուրեմն մենք, քանի որ հրեաների նման թողվել ենք, որպեսզի պատերազմ սովորենք, այսինքն այս մարմնավոր հոգևոր կյանքի մեջ պատերազմ, չէ՞, դիրք և վիճակը այդտեղ, հիշում եք, դիրք և վիճակը, երրորդը ինչ էր, մեր փորձառությունը, մեր փորձառությունը, դիրքը, վիճակը, փորձառությունը, որպեսզի մեր փորձառությունը փորձվի, որտեղ մենք գործ ունենք մեղքի հետ, մենք, որ մեզ նոր մարդ պիտի նվաճենք հին բնությունը մեր, և պիտի ենթարկացնենք Քրիստոսին, ուրեմն այդ բաների համար են թողված, այդ բաների համար ենք թողել, եթե մենք դժվար անցքերի մեջով անցնենք, չվախենանք ամենավին, թեև մահվան շուկի ձորի մեջ ալ բրդիմ, չարեմ պիտի չվախնամ, որովհետև դու ինձի հետ ես, ինքը մեզի հետ է միշտ, և փորձությունները երբեք միշտ պիտի չգրգռվեն, կարող են գրգռվել կարճ ժամանակով, բայց պիտի փոխվեն, բայց պիտի փոխվեն, ընդ միշտ պիտի չդևի, ուրեմն մենք հոգևոր պատերազմի մեջ ենք, ուրեմն մեր հոգևոր կյանքը փոթոր գալիս է այս մեղավոր աշխարի մեջ, ուրեմն Աստծո կողմից մեզի նշաններ, իր խոսքի նշանները դրված են, որպեսզի մենք կարողանանք այդ խոսքերի նշանների համեմատ քայլենք և սատանայի արգացներին չհանդիպենք, և եթե մենք այդ նշաններին ուշադիր չլինենք, սատանան մեզի գխապի, ասված պայի մեզի, ուրեմ սրանից առաջ ես չորս քարոզներ էի ասել, այսօր հինգերորդն է սա, հինգերորդն է,
ես ինչ էի խոսի դեզի, գրգնեմ և ասեմ, և ժամատութը ստանեմ աստել, որպեսի կարողանամ որոշ նայել։ Ուրեմը ես սրանից առաջ այստեղ որոշել գծել էի, մուտքը արգելված է։ Եթե մուտքը արգելված նշանին դու չենթարկվես, գերտաս դու ինչպես որ բադին կզարգվես, միշտ այդպես կլինի։ Ուրեմն Աստված ասում է, լայն դեռնեն կամ ջամփայեն մի գնացեք, դու նա տենդր, վտանգ կա այնտեղ։ Մեզի նշան է, նշան է։ Բայց եթե նեղ ջամփով մենք գնանք, ապահով է այնտեղ, թեև նեղությունով է, բայց ապահով է։ Երկրորդ նշանը, որ ասացինք, ստապի գանգարի նշանն է, որ երբեմն պետք է գանգ առնենք։ Հաջորդը ասացինք, որ հետադարձ նշանը արգելված է։ Եվ որպես օրինակ, դրա նման շատ ուրիշ օրինակներ էլ խոսեցինք, Հիսուս ասաց, հիշեք հովդի գինը։ Հովդի գինը, որ հիշենք, ինչ պիտի իմանանք, հովդի գինը Աստծո դատաստանից դուրս եկավ, Սոդոմից, բայց քանի որ խախուտ հավատք ուներ, ափսոսում էր, որ լավ ընկերակցություն է թողնում, դու ընդեղ թողնում է և այլն, ոնց եղավ և այլն, հետ նաև սիրտը կապված էր դել և աղի արշան դարձավ։ Ուրեմն ձեռքդ մաջի վրա դրիր, հետիդ մի նայի։ Վերստին մի գնա այնտեղ, որտեղից ելար։ Հրեաները ասեցի, մեզի առաջնորդ տնենք և անաբադից ետ Եգիպտոս գնանք։ Չհամբերեցին նրանք և անաբադության պատճառով էլ ընկան անաբադի մեջ։ Իհարկե նրանց հետ պատահածը մի քիչ տարբեր է, մերը շնորհքի հետ կապված է։ Եվ բայց քանի որ Աստծո որդիներ կան, որոնք Հիսուսին գալուց հետո երբեմն իրենց կյանքի մեջ յութերն են ունենում, այսինքն աշխարհը Սատանան խաբում է, որ հետ պիտի չդառնան իրենք, հետ են դառնում, հետ են դառնում, միաժամանակ աշխարհը գրավում է իրենց անարակ որդիի նման, և աշխարհը գրավում է իրենց, բայց ողորմած Աստվածը, ինչպես գրված է, որ արդար 7 անգամ էլ ընգնի, պիտի գանգնի, Աստված նրան չի թողնի, նրան պիտի այցելի։ Աստված անարակ որդիի հայրը նեղության մեջ թողեց, որպեսզի ստիպված լինի հիշի, թե ինքը ով է, որտեղից եկավ, ու հետ հորը դարձավ։ Ուրեմն տեսանք, որ հետադարձը արգելող նշանից բացի, հետադարձը թույլատրող նշան էլ կա։ Միտքդ բեր, որտեղից որ ընկար, ու դերոջը դարձիր, ավաշխարի, արի։ Եվ այսպես շատ Աստծո որդիներ կան, որոնք ետ պիտի դառնան ձեր աղոթների շնորհիվ։ Այսօր էլ մենք նշաններ ունենք, մի քիչ խոսենք այդ նշանների մասին, տեսնենք, թե այդ նշանների միջոցով մենք ինչ կարող ենք սովորել։ Հոգևոր երթևեկի նշաններից մեկն էլ վազանցը արգելող նշան է, վազանցը։ Հայաստանում ասում են աբգոն, աբգոնը արգելված է, վազանցը արգելող նշան կա Աստծո կողմից, չափից ավելի առաջ անցնելը վտանգավոր է։ Այ այստեղ հիմա ես գրեմ, նկարեմ որոշ գաղափար կազմելու համար, ասենք թե այսպես ճանապարհը երկու կողմը, այսինքն գնացող երկու կողմանի ճամփա կա,
մեկը գնում է, մյուսը գալիս է այսպես։ Այս հոցկիծը որ գա, հոցկիծը, մեջտեղի գիծը, ասում է, որ վազանց չես կարողանել։ Եթե օրենքը խախտես, որտեղ այստեղ ասում է, որ դու պիտի գնաս, ասենք 50 արագությամբ, կամ 40, կամ 60 արագությամբ պիտի գնաս, եւ մարդը քշում է, այստեղ 50 արագությամբ գնում է, դու ուզում ես, որ արագ գնաս, չես կարող այսպես շրջանցել եւ շարունակել. Օրենքին հակառակ է, ակսիդան կլինի, որտեղ այս նշանը, որ դրված է, նշանակում է, որ տեսադաշտը լավ չի, մաքուր չի, չի երևում, հանկարծ փորձես դուրս գաս, առաջը անցնես, որ արագ գնաս, դեմը թրակ կգա, բան կգա, և շատ էլ լինում է այդպես, շատ էլ լինում է, ես տեսա ինչպես մի հետ փոքր մեքենա էր, հելավ ասենք, թրակը դեմ է հելավ և ջարդ ու կուրտ եղավ։ Արգելված է, սահմանված կանոն կա, պետք է դրա համեմատ գնաս, եթե չգնաս, ակսիդանի կհանդիպես դու։ Ուրեմն ավետարանը կանոն ունի, կանոն, կանոն բառը, որ գրված է, այս կարդամ հիմա, երկրորդ կորինթացից, 10-րդ գլուխը, տեսեք ինչ է ասում Մարակյալ այստեղ, իր մասին, որ կորինթացիները բամբասանք էին արել, բան էին արել, Պողոսին շատ վշտացրել էին կորինթացիները, բացինք ինչքան սիրով էր վարվում, Երանի այդ մարդուն, ասում էին, որ անոր թուղթերը զորավոր են, իր թուղթերով մեր վրա վախ է թողնում, անոր թուղթերը ձանր են, ասում են, զորավոր, բայց անոր մարմինի երևույթը դգար, երևի իմ նման գարդիասակ աեղել, աչկի պրոբլեմներ ունեցել մարդը, որտև Դամասկոսի ճանապարհին գնվերիս քրիստոնյաներին բռնի, չէ, լույսը ձակեց և ձիից վար ընկավ և խարխապում էր, աչկերը կուրացավ, թեև հետո թեպերի մեծ բան ընկան աչկերի մեջից, տեսողությունը գտավ, միգուցե հետևանք թողեց, չգիտենք, դրա համար գահադացից թուղթի մեջ ասում է, որ ձեզի ինչ Երանի պիտի ասեիք, որ ասում է, եթե կարելի ելներ, ձեր աչկերը պիտի հանեիք ինձի դայիք, ուրեմն աչկի պրոբլեմ ուներ, ուրեմն անոր, բայց մարմինի երևույթը դգար ու խոսքը անարգ ասած ոչ գիտությունը, այլ ինքը ազգությամբ հրյա էր ինքը, բայց հունարենը իրեն այն աբողոսի նման, ասենք կլասիկ ինչպես էին խոսում, հույները այդպես չէր, և ինքը գրագիր ուներ, միշտ էլ գրագիրի միջոցով էր վանանում, և այնպես, որ նրանք արդակի երևույթին էին նայում, այնպես ի մարդ ձայս թող խորի, որ հերույեն ինչպես եղանք և այլն։ Գարտամ 13 համարը, բայց մենք, ասում է, չափը դուրս բաներով պիտի չբարձենանք, հաբա այն կանոնի չափովը զոր Աստված մեզի բաժին դվավ, մինչև ձեզի հասնելու, ոչ թե որ մեզտեղ մենք ձեզի հասած չենք, հասել ենք, ու ինքը զինքնիս չափեն ավելի գերգնցնենք, ասիմ վազանցքի բանն է դա, վազանցն է, վազանցը Քրիստոսի ավետարանով մինչև ձեզի հասանք, այն կանոնի չափով, և ոչ թե չափե դուրս բաներով
ուրիշներուն աշխատանքովը կբարձրանք, հապա հույս ունենք, որ ձեր հավատքը ավելնալուն մեր կանոնի չափով, այսինքն ինչքան էր դրված չափը, 50, ինչքան էր թողնում Աստված, որ ինքը ինչ պիտի խոսի գորինթացիներին, որտեղ իրենք դղա էին, դղայական բաներ խոսեց, իսկ իրենք ակնկալում էին, որ ավելի բարձր մագարտակի բաներ պիտի խոսի, բայց առաքյալը ասում է, որ կարող էի այդ անել, բայց դուք չէիք կարող ընդունել, կարող էի հայրուրի վրա քշել, բայց իմաց չուներ, Աստուծո կանոնի չափով մինչև ձեզի հասանք. Հապա հույս ունենք, որ ձեր հավատքը ավելնալուն մեր կանոնի չափովը ձեզմով ավելի ընդարձակինք, այսինքն արագանանք, 80-ի վրա գնանք, ավելի բարձր բաների մասին խոսենք, ձեզմե անթիի կողմերը ավետարանը քարոզելու և ոչ թե պատրաստ բաներում վրա բարձնալու ուրիշի մեր կանոնովը. Ուրեմն առաքյալը ասում է, որ Աստծո սահմանած չափովը մենք եկանք հասանք ձեզի. Իսկ նրանք ասում էին, որ ոհ, այս մարդու բանի աբողոսին մեզ չի խոսում և այլն. Բայց մի կանոն կա, ավետարանի կանոնը կա, առաքյալը ավետարանի կանոնի համեմատ է գնում. Կանոնը հայերենի մեջ կանոն է գրված, չէ, անգլերը հունարենի մեջ գրված է, կանոնոս, կանոնոս. Անգլերենի մեջ գրված է boundary, որ նշանակում է սահման կամ սահմանագից. Մի բան, որ որոշված է, 80 պիտի գնա, 100 պիտի գնա, կանոնոս. Հիմա ֆուտբոլիստները ֆուտբոլի դաշտի մեջ խաղում են, 4 կողմը գիծ կա, եթե գնդակը դուրս է գալիս գծից, էդի չեն հաշվում, չէ, գծից դուրս է արդեն. Ուրեմն այդ է, կանոնից դուրս է, որոշվածից դուրս. Ուրեմն ավետարանի կանոնով, ասում է առաքյալը, բայց մենք չափե դուրս բաներով պիտի չբարձրանք, հապա այն կանոնի չափովը, ինչքան որ Աստված թույլ է տալիս. Ես հիշում եմ օրինակի համար, դերեն եկեղեցի մեինք, մի քանի բաներ էի պատրաստել, ձեզի հարցումներ արի, և որևէ մեկը չանդրադարձավ. Ես ուզում էի ձեր կարողությունը չափել, այսինքն փորձել, բայց դեսա, որ արձագանք չեղավ, ուրեմն դեր այդ կանոնի չափին չենք հասել. Այստեղ գրված էր, դա հիշեցի, օրինակ Եսայի 66:15-ի մեջ գրված է, անոր գարքերը մարիգի պես են. Ինչ է նշանակում? Աստծո գարքերը մարիգի պես են. Մեկը բամը չասեց, ես էլ բամը չասեցի. Ուրեմն մի կանոնի չափ կա, որ մինչև այնտեղ պիտի գնանք, ավելի չէ. Հիմա եկեղեցիներ կան, գիտենք, մենք գիտենք, որ Քրիստոսի եկեղեցին մեկը չէ, եկեղեցին մարմինն է տարբեր անդամներով, և այս մարմինը գլուխ ունի Հիսուս Քրիստոսը. Մեկ մարմին է, մարմիններ չէ, մեկ մարմին է, բա ինչի են ասում, որ Baptist Church, կամ ասենք ավետարանական չերչ, կամ բողոքական չերչ, մեթոդիստ չերչ, տարբեր անուններ են դնում զանազանելու համար, միայն դրա համար, զանազանելու համար. Մենք էլ մեր եկեղեցին հիշում ենք որպես Քրիստոս ասիրած եկեղեցի.
Այսինքն մենակ մենք չենք որ Քրիստոսին սիրում ենք, բայց ուղղակի տարբերությունները զանազանելու համար։ Հիմա երբ որ մենք կարդում ենք օրինակ համար Methodist Church, ինչ ենք հասկանում։ Իրենք ասում են որ մեր եկեղեցիում մեթոդ գոյություն ունի, այսինքն գարկ ու գարկ ունեցող մի եկեղեցի են իրենք։ Թե բոլոր եկեղեցիները մեթոդիստ պետք է լինեն, գարկ ու գանոն պետք է ունենան, և որովհետև եկեղեցին ինքը գազմագերբություն է, չէ, գազմագերբություն չէ, գազմագերբություն չէ եկեղեցին, մարմինը, գազմվածք է, գազմվածք, հոդերով, խաղերով, իրարու ամենը գազմվածք է, մեկ մարմին է, բայց այս մեկ մարմին գազմվածքը եկեղեցին ամենագազմագերբված գազմվածքն է, ամենաներդաշնակ, աշխարհի գազմագերբությունները երբեմն բանկրապսի են ելնում, իրար չեն հասկանում, մի քանի մարդիկ են, դերերը գժդվում են և մի խոսքով, հազար ու մի պրոբլեմներ գա, բայց այս մարմնի մեջը կամ Քրիստոս մարմնի մեջը այդ բաները գոյություն չունի, ներդաշնակություն կա այնտեղ, երբեք այս ձերքը այն ձերքին կամ ոտքին չի ասում ինձ պետք չես, բոլոր մարմինի անդամները պետք են, ամենագարևորից ամենաչնչինը, աննշանը, աներևույթը գարևոր է, համահունչ է, ակորդ է այնտեղ, ներդաշնակություն կա, և մենք պետք է որ այդ ներդաշնակությունը պահենք, այդպես է գրված, այդտեղ գանոն գոյություն ունի, գանոն, մեկը մյուսի դեմ չեն կարող բարձենալ, խոնարհություն կա, սեր կա, համբերություն կա, հավատարմություն կա այնտեղ, այդպես պետք է լինի, բայց եթե մեկը մի քիչ գլուխը բարձրացնի, իրեն համար վատ, այդ նշանակում է, որ ինքը Հիսոսի վրա պիտի գնար, ուզեց վազանցանի, չէ, ուզեց ինքը իրեն ցույց տա, վազանցանի, դուրս եկավ և աքսիդան եղավ, այս ներդաշնակությունից, այս կանոնից եթե դուրս գաս, դու վտանգի աքսիդանի կհանդիպես, ես մի համար պիտի գարտամ հիմա, Հրոմեացի 12-ի մեջ է գրված, Հրոմեացի 12-ը որ շատ գեղեցիկ գլուխ է, և եթե շատ կարդանք լավ գանենք, 15 համարից կարդամ, խնդացողներուն հետ խնդացեք, լացողներուն հետ լացեք, իրարու վրա միևնույն խորուրդը ունեցեք, ամբարձավանություն մի անեք, հաբախոնարներուն հետ խոնարեցեք, ինքս ինքնիդ իմաստունի դեղ մի դնեք, սա է ավետարանի կանոնը, ով որ այս կանոնի մեջը մնա, ինքը սատանայի ձուղակը չի ընկնի երբեք, բայց տեսեք ինչ է գրված այստեղ, Գաղաթացից 6:3-ը, ասում է, եթե մեկը կգարձե, թե ինքը բան մնե, ու չէ, հավա իր անձը կխապե, եթե հավատացյալը գարձե, որ ինքը բան մի եղավ արդեն, ու չէ ինքը, իր անձն է խապ, ժամանակին հայրս մի առակ էր պատմել, առակ չի, մի բան մներ այդպես, և ինքը թրքերեն էր ասում,
ես ասեմ դեզի այդ արագը։ Գիտեք որ ծովի մեջ մի ուրիշ աշխարհ կա, չէ՞։ Ծովի մեջ ուրիշ մի աշխարհ կա, ջրային աշխարհ կա, կենդանիներ, բույսեր, ավելի շատ, քան թե այս թթվածին շնչողները, երկրի վրայինները։ Մի օր մի քիչ մի խոշոր ձուկ ինքը իրեն իմաստունի վերա դնում և փորձում է խրադել իրենից փոքրներին։ Հավակում է, եկեք այստեղ, ասում է, ձեզի բան ունեմ ասելու։ Բարձանում է մի հատ քարի վրա, նրանք էլ ներքևից շորս կողմը առած, ուշադիր լսում են, թե ինչ պիտի ասի մեծ եղբայրը։ Նայեք, ասում է, ձեզի բան եմ ասում, ուշադիր եղեք, դրսում մարդիկ կան, բարակ աննշան թափանցիկ թելով խայց կա, այդ խայցի վրա ուտելիք են դնում ձեզի, որդ են դնում, հոդավետ բաներ են դնում, յուղոտ բաներ են դնում, համով բաներ են դնում, որպեսի գնաք դուք գուլդակ, ով գուլդվեց նա որդը, գարդը մնաց կոգորդը։ Զգուշ եղեք, չբռնվեք, ասում է։ Երբ այդպես էր ասում, դրսում մի հատ ծկնորս ուրգանը կծում է այսպես, ցանցը կծում է և բոլորի վրա է դարածվում, այսպես մեծից մինչև փոքրը ամենին առնում է իր մեջ։ Ամենը շփոթված այստեղ այնտեղ փախչում են և այլն բան, բայց ուր պիտի փախչեն, ուրգանի մեջ են իրենք։ Ասում են մեծ եղբայր, բա էսի ինչ է, սրա մասին բամը չասեցիր, ասում է, դե ինչ ասեմ, ասում է, սրա մասին ասում է, ես էլ չգիտեմ, ասում է, բայց թրքերեն բարը գա, շատ լավ է հարմարվում այդտեղ, ես չեմ ուզում այդ բարերը գործածել, ասում է, սրան ասում եմ վերևից իջած, անունը չգիտի ինչ է, սրան ասում եմ վերևից իջած։ Ուրեմն, մենք ավետարանի կանոնի մեջ պիտի մնանք այն չափովը, որ Աստված մեզի դրավ։ Եթե դերը կամենա, եթե մենք իրոք ավելի հոգևոր իմաստությունով զինվենք, Աստված մեզի թույլ կտա, որպեսզի մենք հոգևոր դաշտում աշխատենք։ Գալատացիս 6-րդ գլուխ 16 համարից կարդամ ձեզի, Գալատացիս 6-րդ գլուխ 16 համարը, դասնինգից կարդամ մի քիչ, ասում է, որ վասնզի Քրիստոս Հիսուսով ոչ թելպադությունը բամմն է, ոչ ալ անթելպադությունը, հաբա նոր ստեղծված ալլալն է բանը։ Եվ այն ամենը, որ այս կանոնի համեմատ կկալեն, խաղաղություն ու ողորմություն ըլլա անոնց վրա ու Աստծո Իզրայելի վրա։ Աստծո Իզրայելի ասածը, իզրայելացիները ոչ թե նրանք, որ մարմնավոր են Աբրահամի որդիները, Աբրահամի հոգևոր որդիները, Քրիստոսին հավատացողներն են Իզրայելի, ասենք հոգևոր Աստծո Իզրայելը։ Եվ մենք էլ Աստծո Աբրահամի որդի ենք, Աստծո Իզրայելը չենք, բայց Աստծո որդիներ ենք։ Ուրեմն, եւ նրանք, որ այս կանոնի համեմատ կքալեն, այսինքն որ կանոններ, վերստին ծանոթի կանոնը, իրար վրա միևնույն խորհուրդ ունենալու կանոնը, լացողի հետ լաց, խնդացողի հետ խնդա, ամենը իրարու հետ մեկ միևնույն մտքի վրա լինեք, ոչ թե որ իրար երեսը նայեք խոսակ, բայց հետևից ուրիշ բան, այդպիսի բաներ պիտի չլինեն, դա է կանոնը ավետարանի, այս բոլորը հոգևոր նշաններ են մեզի, եթե մենք ուշադիր լինենք, հետևենք այս նշաններին, մենք չենք սխալվի երբեք։
Լավ, մի համար հիմա ես ձեզի գարտամ Ֆիլիպեցիս թղթից, Ֆիլիպեցիս 3-րդ գլուխը, Արաքելը ասում է 14 համարից կարդամ, 13 համարից, եղբայրներ, ես չեմ սեր, որ բռներ եմ, բայց բան մգա, որ երևի եղածները մորցած եմ, ու առջևի եղածներում կդիմեմ, նպատակը դիտելով, Քրիստոս Հիսուսով եղած Աստծո վերի գոչումի մրցանակին կվազեմ, վազք. Ինքը ճանապարհի վրա է, վազք է, ինքը պիտի համբերի. Առջևից գնացողը Հիսուսի վրա է գնում, դու պիտի համբերես, նրա հետևից պիտի գնաս, Հիսուսի վրա պիտի գնաս, քեզ հրաման չկա անցնել, եթե փորձես անցնել, սատանայի որոգայթի մեջ ընկար արդեն, և գիտեք, որ երբեմն լույսեր կան, օրինակ համար շատ եմ ասում այնտեղից, Լանգրշիմ և Վիկտորի փողոցը, այն կողմից գալու ժամանակ, երբ որ ուզում ես դու Վիկտորից Լանգրշիմ մտնես, այնտեղ լույսը գարմերի դակ չես կարող դառնալ. Շատ տեղեր, որ գնում ես, եթե ձախից քեզի հարվածող չկա, դու կարող ես կարմիր լույսի դակ աջ մտնել, չէ, բայց տեղեր կան լույսը դրված, վտանգ կա, դու չես կարող կարմիրի դակ մտնել. Կայդեն ենք կարմիրի դակը, սպասում ենք, որ կանաչ լինի, հետևից տանջվում է մեկը, եթե պետք լինի, քու ավտոյի վրայից պիտի թռնի այսպես. Սիգնալ է տալիս, գնա, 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 ցույց ես տալիս, որ այդտեղ դու նա թռն ռեդ, օն ռեդ լայթ, չես կարող դառնալ այդտեղ. Դե ինչ է ասում, go your country. Իր պատասխանը այդ է, go your country. Չի համբերում մարդը, ուրեմն go your country պիտի չասենք մենք, մենք սուսիկ-ուսիկ պիտի հետևենք, մեկ խորուրդի վրա լինելը դա է, խնդացողի հետ խնդալ, լացողի հետ լացել, միևնույն խորուրդ ունենալ, բարձնգոտություն չանել, մի մարմնի մեջ ինչպես կարելի է, խաղաղությամբ է, այդպես պիտի լինի. Արաքել ասում է, վազքի մեջ է ինքը, բայց այդ վազքը ինչպես էր այդ կանոնի համեմատ. Նույն բանը այստեղ էլ է ասում Արաքելը, Աստծո վերի գոչումի մրցանակին կվազեմ. Ուստի մենք ամենս, որ գադարյալ ենք, ասիկա խորինք, և եթե բամը ուրիշ կերպով խորել ուրնանք, զանի գալ ձեզի պիտի հայտնի Աստված. Միայն թե ինչ աստիճանի, որ հասեր ենք, նույն կանոնի համեմատ քալենք. Ինչ աստիճանի ենք հասել, նույն կանոնի համեմատ, ավել կամ բակաս չէ, նույն կանոնի համեմատ քալենք. Արաքել ուրիշ առիթով Կորինթացիներին տվավ, թե ինչպես ամենս էլ օլիմպիական վազքի մեջ ենք, չէ, բոլորս վազում ենք, ասում է, ամենը կվազեմ, մեկը կառնեմ մրցանակը, ավադացյալը բոլոր եկեղեցին, որպես մեկ մարմին, բոլորը վազում են, բայց բոլորը կարող են մրցանակը շահել, աշխարհի նման չի, որ մեկը պիտի շահի. Ուրեմն, և ով որ կմրցի, ասում է Արաքյալը, ամեն բանի մեջ չափավորություն կբայե, ըստ կանոնի, ըստ կանոնի, դու եթե վազում ես, ասպարեզի մեջ ես, չէ, դու ծանր գոշիքներ ես հագնում, ծանր հագուստներ ես հագնում, չէ, թեթև հագուստներ ես հագնում, թեթև գոշիքներ ես հագնում, վազքի մեջ ես, ճանապարհին մարդիկ կան, բոլորը նայում են, ծափ են տալի, այլն ընկերոջդ որ տեսնես, չես կարող գայլի մի երկու բան խոսի, ոնց ես, ոնց ես, և այլն բան շարունակես, այլ նպատակը դիտելով Աստծո Հիսուսի վերի մրցանակին կվազեմ, ասում է Արաքելը.
Եվ դա անում է ըստ կանոնի։ Ինչ վիճակի մեջ որ հասնենք, նույն կանոնի համեմատ քալենք, նույն խորհուրդը ունենանք։ Այդ նույն խորհուրդը ունենալը այդ կանոնի մեջ է մտնում։ Ինձի նմանով եղեք եղբայրներ, կամ էլ նայեցեք անոնց, որ այնպես կքալեն, ինչպես մեզ ձեզի օրինակ ունենք։ Մի օրինակ էլ ասեմ ու վերջացնեմ, ժամանակը լրացավ։ Այդտեղ գրքերի մեջ կա Սոնամացի գնոջ պատմությունը, գիտեք, չէ՞, գարտացել եք, գարտացել եք, Սոնամացի գինը գարտացել եք, Սոնամացի գինը, չէ՞, գարտացել, գարտացել եք, լավ է, որ գոնե մի օգի գարտացել եք, իսկ մենք գլուխ ենք կոտրում, որ գիրք սարկենք, ես ազեզի գալարիտով նոր մի գիրք եմ բերելու, չգիտեմ, գգարտակ, թե չեք կարտա, դուք գիտեք, դուք գիտեք, բայց ես անում եմ, որպես իմ բարդականություն ես։ Սոնամացի գինը, պատմությունը գիտեք, Սոնամացի գինը հավատացյալ մի գիներ, երեխա չուներ, բայց շատ հավատացյալ էր, Մարգարեն գալիս էր Եղիսե Մարգարեն, իրեն համար դուն էր սարքը, հյուրասիրում էր, բաներ անում, բայց քանի որ որդի չուներ, Եղիսեի խոսքով այս գինը մի դղամ ունեցավ։ Ինչ պատահեց այդ տղային, մի քիչ բադանի եղավ, ասենք թե մի 10 տարեկան, 12 տարեկան եւ այլն, հունցքի ժամանակ էր, իր հայրը դաշտ ուներ, աշխատողներ ուներ, գնաց դաշտը, հորը մոտ գնաց, հնձողների մոտ։ Եվ քանի որ հունցքի ժամանակ շատ տաք է լինում, արևը հարված, գլխին եկավ, հարվածեց արևը, եւ հայրը հիվանդացավ, եւ հայրը ասեց Սարային, մորը դար ասեց այս տղային, եւ գնաց մորը գիրկը նստավ, գլուխս ասեց ու մերավ։ Իհարկե այս տղան հավատացյալի մեկ նմուշը օրինակն է, գրքի մեջ այդպես եմ գրել։ Եվ ինչ եղավ հետո, ինչի համար Մարգարեի խոսքով գենթանացած այս գինը ծնունդը ունեցավ Մարգարեի խոսքով ու մերավ։ Մի քանի պատճառներով, մեծնալուն համար, ինքը դեռ չէր մեծացել, ինքը այն չէր եղել, որ դաշտը գնա, մեծնալուն համար մերավ։ Հիմա մենք եվ որ չափից ավելի մի քիչ ոգևորվում ենք, մի քիչ առաջ դիմում ենք, մի քանի բաներ ենք սովորում, Հիսուս ասում է, որ հունցքը շատ է, մշակները քիչ, բայց մշակները եթե դղա են, պետք է որ իրենց մորը մոտ մնան, հնազանդության մեջ պետք է որ մնան, մինչև որ Աստված հրամանդա, մեծնալուն համար մերավ, եթե մորը գիրկը նստած մնար, մորը մոտ չէր մերնի, դաշտը իջավ, Աստծո դաշտը իջավ, եւ այնտեղ արեգակը շատ զորավոր գլխին զարգավ, եւ ինչ բան որ հանձն արել է ինքը, գլուխս ասելով, գլուխը դարձավ, չգրցավ դիմանալ, եւ մերավ։ Ուրեմն մենք պիտի սպասող լինենք դերոջի ժամանակին, որովհետև տարբեր քարոզիչներ կան, օրինակ մարտակոչ քարոզիչներ կան, որ մարդիկ օձում են իրեն, անկախ նրան, թե նա այդ կոչումը ունի, թե չունի, մարտակոչ, եւ ինքնագոչ քարոզիչներ էլ կան, ինքը իրենցից ուզում են քարոզել, բայց չգիտեն, թե Աստված նրան որոշել է, թե չի որոշել։ Ինքը մարդը պիտի իմանա, պիտի սպասես, մինչև որ Աստված հայտնի քեզի, դու այդ կանոնից դուրս չպետք է դուրս գաս,
դու պետք է համբերես մինչև որ աստված գտի հրամանդա։ Լավ, ուրեմն տեսնում եք, որ վազանցը վտանգավոր բան է։ Ես քեզնից շատ գիտեմ ասելը, շատ վտանգավոր է։ Ամենս էլ մարմնի մեջ երկբարագություն չկա երբեք։ Ամեն մարմնի, ամեն մի մասը կարևոր է մարմնին։ Դու չես կարող ասել, դու առավելություն ունես։ Դու քո բաշտոնը տեսանում, մարմնի աննշան մասը իր բաշտոնն է կատարում։ Հիմա բադահական բան է, որ մեր ականջի այստեղը մազ է դուրս գալիս, կտանցքերը մազ է դուրս գալիս և այլն։ Բադահական է, որ ներդաշնակություն կա, չէ, որպեսզի փոշինչ ներս չգնա։ Եվ հրաշք է մարդու ստեղծագործությունը Աստծո գլուխ գործոցն է, գլուխ գործոցը, հրաշք է։ Ուրեմն ամեն դիտելները ինքը իր դեղը դրված է, մենք վազանցի հետևից չգնանք, սպասենք, մինչև որ Աստված մեզի հրամանդա և մեզի իմացնի, թե մենք ինչ պիտի անենք։ Տերը օրհնի իր ժողովուրդը, Տերը երկնային իմաստություն դա, Տերը համբերություն դա մեզի, և այն, որ գալու էր պիտի գա, և շուտով պիտի գա։